Բարձրացեք։ Փաստին ֆոլիոյում շարունակում են կետևել միջազգային իրադրությանը։ Թերանում ավարտվեց 3+3 ձևաչափով հանդիպումը, որին մասնակցեցին 5 երկրների արտաքին գործերի նախարարներ, Վրաստանը չէր մասնակցում։ Հանդիպման արդյունքում բազմաթիվ հայտարարություններ եղան եւ նաեւ նշվեցին, թե ինչ հարցեր են քննարկվել այդ հանդիպման ժամանակ։ Կարևորվել է երկաթգծի վերականգնման հարցը, տարածաշրջանային տնտեսական կապերի ակտիվացման հարցը, հարաբերությունների կարգավորման հարցը եւ, ինչպես նշեց Իրանի արտաքին գործերի նախարարը, քննարկվել է գլխավորապես տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ եղել են քննարկումներ, եղել է նաեւ երկկողմ հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջեւ, բայց, ինչպես նշում է Ադրբեջանի ներկայացուցիչը, խաղաղության պայմանագիրը չի քննարկվել 3+3 ձևաչափում եւ այն չի էլ քննարկվելու 3+3 ձևաչափում։ Խաղաղության պայմանագիրը կարող է քննարկվել բացարձակապես երկկողմ հանդիպումների ժամանակ եւ երկկողմ հանդիպումների ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքում են ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Ինչևէ, 3+3 ձևաչափը նոր ձևաչափ է։ Մենք մեր նախորդ հանդիպման ժամանակ այդ հարցին անդրադարձել ենք արդեն։ Բայց կարևոր է, որ սա մեկ հարթակ է, որտեղ հնարավորություն է տալիս քննարկել տարածաշրջանային հարցերը եւ նաեւ քննարկել տարածաշրջանում տնտեսական հարաբերությունների զարգացման խնդիրները, անվտանգության հարցերը եւ ամենակարևորը տարածաշրջանում երկարատև խաղաղության ապահովման հարցը։ 3+3 ձևաչափում մասնակցում են երկրներ, որոնք հենց այս տարածաշրջանում են եւ շահագրգռված են կամ պետք է որ շահագրգռված լինեն տարածաշրջանում երկարատև խաղաղության ապահովման համար։ Ինչևէ, դեռ վաղ է գնահատական տալու, թե ինչ տվեց մեզ 3+3 ձևաչափը, բայց մենք բազմից ենք նշել. վատ բանակցությունը լավ պատերազմից տավ։ Հետևաբար ցանկացած բանակցություն երկարացնում է կամ հեռացնում է պատերազմի հավանականությունը։ Սա նույնպես կարևոր է։ Ինչևէ, մենք սպասենք, տեսնենք, թե ինչպիսի արձագանքներ են լինելու, բայց կարծես թե արձագանքները այդքան էլ վատը չեն։ Համենայն դեպս ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ Իրանը եւ ոչ Ռուսաստանը բացական չեն անդրադարձել 3+3 ձևաչափով այս հանդիպմանը։ Կարծես թե Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն էլ մեծ հաշվով բացական չի անդրադարձել 3+3 ձևաչափին։ Նշանակում է, որ սկիզբը հաջող էր եւ լավ աշխատանքի արդյունքում կարծում ենք հնարավոր է հաջողության հասնել նաեւ այս ձևաչափում եւ տարածաշրջանային խնդիրները լուծել տարածաշրջանային պետությունների մասնակցությամբ։ Մյուս թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, կրկին կապ ունի Ադրբեջանի եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, որովհետեւ Բրյուսելում նախորդին պայմանավորված հանդիպումը կամ նախորդ նախանշված հանդիպումը չի կայանալու։ Եվ Տոյվոկլարը նշում է, որ չի կայանալու ժամանակի սղության պատճառով։ Ըստ մամուլում տարածած տեղեկատվության, կարծես թե մտադրություն է եղել այնտեղ ինչ-որ պայմանագիր ստորագրել կամ պայմանագրի նախագիծ ստորագրել, եւ հաշվի առնելով, որ կար ժամանակահատվածում հնարավոր չէ այդ պայմանագրի նախագիծը ուղղակի պատրաստել, ֆիզիկապես հնարավոր չէ, կարծես թե որոշում է կայացվել հանդիպումը չեղարկել։ Բայց կարող է նաեւ այլ պատճառ լինել եւ կողմերից մեկն ուղղակի հրաժարված լինի մասնակցել այդ հանդիպմանը իր ժամանակի սղության պատճառով, որովհետև Տոյվոկլանը չի նշում, թե ում ժամանակի սղության պատճառով կամ առհասարակ ինչ ժամանակի մասին է խոսքը, եթե այդ հանդիպումը եւ հանդիպման մասին պայմանավորվածությունը կարծես թե նախորոք է եղել եւ կողմերը հաշվարկել են եւ իրենց ժամանակը եւ իրենց մտադրությունների մասին նախորոք են արդեն տեղեկացրել եվրոպական կողմին։ Նշանակում է, այստեղ խնդիրը մի փոքր այլ է, բայց Տոյվոկլանը չի մանրացնում։ Նշում է ուղղակի, որ ժամանակի սղության պատճառով, ինչևէ, սա հերթական անգամ ցույց է տալիս, որ կողմերը կարծես թե այս պայմանը պատրաստ չեն նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Գրանադայում Ալիևը չգնաց, Բիշկեկ Հայաստանի վարչապետը չգնաց, Թբիլիսիում Ադրբեջանի նախագահ համաձայնվեց մասնակցել վարչապետի հետ հանդիպմանը, Հայաստանի վարչապետը չգնաց։ Նշանակում է, կրկնենք, կողմերը պատրաստ չեն այս պայմանի երկկողմ բանակցությունների, եւ այս պայմանի միջազգային միջնորդների հիմնական դերը պետք է լինի հարթակ տրամադրել կողմերի եւ երկրների ղեկավարների մակարդակով հանդիպումներ անցկացնել համար, որովհետեւ ազգործնախարարների մակարդակով հանդիպումներ լինում են, բայց խաղաղության պայմանագիրը ստորագրելու են երկրների ղեկավարներ, հետեւաբար բոլոր միջնորդների հիմնական խնդիրն է ապահովել հարթակ, որտեղ մասնակցելու հավանություն եւ համաձայնություն կտան եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները։ Գերմանիայի
Բունդեստագի արտաքին կապերի հանձնաժողովի նախագահը նշում է, որ եվրոպացի դիտորդների առաքելության ժամկետը Հայաստանում պետք է երկարացվի մինչև 2 տարի ժամկետով, և նրանց թիվը պետք է ավելացվի։ Հետաքրքիր է, որ տևական ժամանակ գտնվելով Հայաստանում, հայ-ադրբեջանական սահմանում մոնիտորինգ անելով, եվրոպացի դիտորդները կարծես թե այդքան մեծ արդյունավետությամբ աչքի չեն ընկել, բայց պարզվում է, որ նրանք այսօր տոնելու պատճառ ունեն։ 1000-երորդ օրն է, որ նրանք գտնվում են Հայաստանում և իրենց դիտարկումներն են անցկացնում հայ-ադրբեջանական սահմանին։ Իհարկե, տոնելու առիթ կլիներ, եթե այդ ընթացքում չլինեին սահմանային բախումներ, եթե անցյալ տարի լուրջ սահմանային պատերազմ չլիներ և գեղարքունիքի ուղղությամբ և ջերմուկի ուղղությամբ, այդ ժամանակ և դրա հետևանքով կարող էին հայտարել, որ իրենք 1000-երորդ օրն են նշում, որ այդ 1000 օրը անցել է խաղաղ առանց միջադեպերի և այլն և այլն, վերադարձվել են դեռևս 2021 թվականի սահմանային բախումների արդյունքում միջանկյալ գոտում գտնվող մեր տղաների մարմինները, այսինքն գովելու ինչ-որ բան կլիներ, բայց հիմա ըստ էության, թե ինչն են տոնում, երևի միայն եվրոպացիները գիտեն։ Եվ այս ամենի արդյունքում հայտարել, որ ժամանակահատվածը երկարացվելու է, ինչ հիմքի վրա է երկարացվում նրանց Հայաստանում գտնվելու ժամանակահատվածը, արդյունավետության ինչպիսի չափումներ են անցկացվել, արդյունավետ է եղել արդյոք նրանց ներկայությունը Հայաստանում Հայաստանի համար, որովհետև մյուսների համար ակնհայտ է, որ արդյունավետ եղել է, որովհետև Ադրբեջանի համար օրինակ եղել է արդյունավետ, որովհետև իրենք ինչպես տոյվոկլարներ նշում, Ադրբեջանից թաքցնելու որևիցե բան չունեն, պարբերաբար տեղեկատվություն են տրամադրել Ադրբեջանին, ինչ Ադրբեջանը ցանկացել իրենք տրամադրել են, միգուցե ավել բան էլ է ցանկացել Ադրբեջանը, հայկական դիրքերի լուսանկարներ, հայկական զորքերի զորաշարժերի մասին տեղեկատվություն, որոնք միգուցե ևս տվել են Ադրբեջանին, որովհետև ինչպես տոյվոկլարներ ասում և բավականին վստահ էր ասում, որ իրենք ադրբեջանցիներից ոչինչ թաքցնելու չունեն։ Բայց դրան զուգահեռ մենք հիշում ենք Հայաստանի արտգործ նախարար Արարատ Միրզոյանի հայտարարությունը, որ եվրոպական դիտորդները Հայաստանին ոչինչ չեն տրամադրում, որովհետև դրա լիազորությունը չունեն։ Այսինքն Հայաստանի տարածքում իրենք դիտորդական առաքելություն են անում, նշում են իրենց դիտորդական առաքելության 1000-երորդ օրը, խոսում են թվականակի ավելացման և ժամկետի երկարացման մասին, բայց Հայաստանի կառավարությունը իրենց իրականացրած գործունեությունից տեղյակ չէ, այսինքն որևիցե տեղեկատվություն չի փոխանցվում հայկական կողմին։ Սա նվազագույնը տարօրինակ է, և այս հարցում, և նաև Բունդեստագի հարգելի պատգամավորի հայտարարության հետ կապված, մեր արտաքին գործերի նախարարությունը կարծում եմ որոշ հայտարարություն պետք է անի, որովհետև Հայաստանի կառավարությունը նախ և առաջ պետք է տա հավանություն այդ դիտորդների գործունեության ժամկետը երկարացնելու օր, և դա չպետք է լինի միակողմանի եվրոպացի պաշտոնյաների ցանկությամբ։ Առասարակ վերջին շրջանում եվրոպացի պաշտոնյաները բավականին տարօրինակ վարքագծով են աշխատում, և Տոյվոկլարը, և Բունդեստագի սույն պատգամավորը, նրան գումարվեց Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Դունյա Միատովիչի Բաքու կատարած այցը, որտեղ նա հանդիպել էր ոչ ավել, ոչ պակաս, այսպես կոչված արևելյան Ադրբեջանի համայնքի ներկայացուցիչների հետ, ով տեղյակ չէ նշեն, որ արևելյան Ադրբեջանի համայն կոչվող այդ ֆեյքային կազմակերպությունը խոսում է Զանգեզուրի իբրև ադրբեջանական հողեր լինելու մասին, և նրանք Միատովիչին ներկայացնում են պահանջ, որ իրենք բռնի տեղահանվել են ժամանակին Հայաստանից և հիմա պետք է վերադառնան իրենց տները։ Այստեղ զարմանալին այն չէ, որ նրանք նման հայտարարություն են անում, որտեղ ադրբեջանցիների համար դա սովորական է, յուրացնել, սեփականաշնորհել հարևան երկրների հողերը, հարևան ժողովուրդների պատմությունը, դա մատուցելով իբրև սեփական պատմություն, և դա նորմալ է, մենք դրան սովոր ենք։ Բայց երբ որ եվրոպացի պաշտոնյաներ են լուրջ դեմքով հանդիպում ֆեյքային կազմակերպության ներկայացուցիչների հետ, այսա արդեն տարօրինակ է, և Եվրոպայի խորհրդում մեր ներկայացուցչությունը կարծում եմ այս հարցով զբաղվելու լրջագույն խնդիրներ ունի, և Դունյա Միատովիչի հարցը պետք է բարձրացվի Եվրոպայի խորհրդի նստաշրջանում, որպեսզի վերջինս պատասխան տա այդ ապօրինության համար, որովհետև հնարավոր չէ, որ Սույն տիկինը չիմանար, որ նման կազմակերպություն առհասարակ գոյություն ունենալ չի կարող, արևելյան Ադրբեջան, արևմտյան Ադրբեջան, նման ֆեյքային կազմակերպությունները, որոնք ստեղծվում են Իլհամ Ալիևի գլխում և միայն նրա ցանկությամբ, բավարար չեն դեռևս Եվրոպական Միության պաշտոնյաներին այնտեղ գործուղելու և նրանց հետ ինչ-որ լուրջ դեմքերով հայտարարություններ անելու կամ հանդիպումներ ունենալու համար։ Շարունակելով տարածաշրջանային թեման, անդրադառնալով Պաղեստինի խնդրին, որ վերջին շրջանում չի իջնում մեր եթերից, որովհետև իրոք բավականին հետաքրքիր զարգացումներ են այնտեղ տեղի ունենում։
Պաղեստինի հետ կապված առաջին անգամ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հայտարարում է, որ այնպես չէ, որ Համասի գործողությունները համապատրաստից են եղել եւ առանց պատճառի Համասը ռազմական գործողություններ է սկսել Իսրայելին դեմ։ Ըստ էության ակնարկելով, որ Իսրայելի վարած քաղաքականության արդյունքում է Համասը եկել այդ որոշման եւ սկսել զինված պայքարի այդ նոր փուլը։ Սա առաջացրել է ուրեմն ՄԱԿ-ում Իսրայելի ներկայացուցչի զայրույթը եւ Իսրայելը պահանջում է ոչ ավել ոչ պակաս ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հրաժարական։ Այսինքն ՄԱԿ-ի շարքային անդամը 200 անդամներից մեկը պահանջում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հրաժարականը, որովհետեւ պարզվում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ոչ իսրայելահաճո հայտարարություն արել, համարձակություն է ունեցել ոչ իսրայելահաճո հայտարարություն անելու։ Իսրայելը մեղավոր չէ։ Մեղավոր են բոլոր այն երկրները, որոնք ժամանակին սովորեցրել են Իսրայելին, որ Պաղեստինը իսրայելական ցանկացած բախումների ժամանակ իրենք իսրայելական կողմ են բռնելու։ Եվ Իսրայելը միշտ անմեղ է, եւ Իսրայելը չի կարող լինել մեղավոր։ Եվ հիմա պարզվում է, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը համարձակություն է ունեցել նման հայտարարություն անելու, ինչը դուր չի եկել Իսրայելի ներկայացուցչին եւ Իսրայել պետությանը, եւ վերջինս էլ պահանջում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հրաժարականը։ Նախ Իսրայելը չի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար նշանակել, որ հիմա էլ պահանջի վերջինիս հրաժարականը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ընտրության ընթացակարգը ամբողջությամբ տարբեր է Իսրայելի պատկերացումներից, եւ այդ ընթացակարգի վրա Իսրայելը որևիցե ազդեցություն ունենալ չի կարող։ Շառնակելով Իսրայելի թեման, մեկ այլ հարցի անդրադառնա։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ մենք նշել էինք եւ տարակուսանք էինք հայտնել, որ միակ մամենդական երկիրը, որ չի բարձրացնում Պաղեստինի ժողովրդի պայքարի խնդիրը եւ պաշտպանում է ըստ էության Իսրայելին, դա Ադրբեջանն է։ Որովհետև իսլամական համագործակցության կազմակերպության շրջանակներում Ադրբեջանը միշտ բարձրացնում էր Արցախի խնդիրը եւ հայերի գործողությունները դիտարկում էր իբրև հակաիսլամական գործողություններ, տալով կրոնական ուղղվածություն Արցախի պայքարին, բայց պարզվում է, որ Պաղեստինյան պայքարին նա չի տալիս կրոնական ուղղվածություն եւ չի բարձրացնում այս հարցը նույն կազմակերպության շրջանակներում։ Եվ ահա իրանական աղբյուրները հայտնում են, որ 3:3 ձևաչափի շրջանակներում Իրանի նախագահի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպման ժամանակ Իրանի նախագահը բավականին հետաքրքիր հայտարարություն է արել, այն որ Իսրայելը չի կարող դինել ոչ Ադրբեջանի, ոչ էլ այլ մահմեդական երկրի բարեկամը։ Սրանով կարծես վերջին նախազգուշացումն անելով Ադրբեջանին կամ ցույց տալով, որ Իրանում շատ լավ հասկանում են, թե որն է ադրբեջանական խաղի նպատակը, եւ շատ լավ հասկանում են, որ Ադրբեջանը ստանձնել է Իրանի դեմ ապագա պատերազմում մահապարտի դերը, եւ այս անգամ եւս կոչ են անում Ադրբեջանին հետ կանգնել այդ քայլից եւ հրաժարվել այդ մտադրությունից։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։